Tannenfrosch, je Wort vor je Fokfüßer, go Amen. Schapatore, die Schatakum des Astvatsamur mit Toni Jevers, wo du mein Kassemeng in zwei Uhr Astvatsamur, jede kam ja Astvatsamur, et achtschka, tatschasch. Schat, wenn es Jura Kanchurin Fatahele war, am Kirchsartov können wir die Kirchsartov am Avotate, die Urush Kumaren Ketzum Kanzanake, am Meninchi Hamar du Karoges Sachchal, was wusste ich, na veri Hamar. Inchi, wo dem Astor zu Nestor. Wo hätte ich Chessman dazu, et Pogatena Sinchenan. Ինչի համար, որտեվ հանձնում ենք Աստծո տնօրինությանը, մնացածը մեր հոգսը չի, Աստված թող իրեն հանձնած է տնօրինությունը, ինքը հոգա։ Հետաքրքիր էր, որ այս ընծայման տոնի առիթով եկեղեցին նույնպես կարդում է Աստվածամոր հետ կապված հետաքրքիր դեպքեր։ Մի քանիսը ուզում եմ իրար հետ ընթերցենք։ Մեր կյանքում շատ հարցեր են լինում, օրինակ ընծայման հարցը։ Եվ որ մանրամասը կարդում ենք հին ուխտում գրված է անասունիտ էս ինչը տուր, բերքը տուր, էսը տուր, ենը տուր, ահագին մոտապես 23-24% իրանց եկամուտից տալիս էին Աստծոն, որը անվանում էին տասանորդ։ Հետա քրքիր էր, որ ես նոր ուխտում լրիվ ուրիշ մի տեսակ է։ Սուրբ Պողոսը մեզ ասում էր, սիրելի եղբայրներ և քույրեր, ես ուզում եմ, որ դուք ձեր մարմինները ընծայեք Աստծոն, նվիրաբերեք Աստծոն, և սա լինի ձեր բանավոր պաշտոնը։ Հետաքրքիր է այս տարբերությունները։ Մենք երբեմն հաջողացնում ենք որոշ նվիրումներ անել մեր մարմինը, մեր միտքը, մեր հոգին, մեր հոգևոր ուժերը, մեր մարմնավոր ուժերը նվիրել արարչին, երբեմն այս գործի մեջ շատ մեծ ձախողում ենք կրում։ Մի հուսահատվեք, միշտ պիտի խնդրենք Աստծուն, որպեսի մեր զորություն տա այս գործը պատվով կատարելու, մինչև Քրիստոսի փառահեղ հայտնությունը։ Ուզում եմ եկեղեցու նյութը կարդանք, հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն, Ղուկաս առաջի գլուխ 39-ը։ Այն օրերը ելավ Մարիամը ու շտապելով լեռնակողմը Հուդայի մեկ քաղաքը գնաց, մտավ Զաքարիայի տունը, Եղիսաբեթին բարև տվեց, երբ Եղիսաբեթը Մարիամի բարևը լսեց, մանուկը նրա որովայնի մեջ խաղաց, Եղիսաբեթը Սուրբ Հոգիով լցվեց։ Շատ կարևոր է այստեղը, որ սրանից հետո ինչ որ խոսում էր Եղիսաբեթը Սուրբ Հոգիով լցված մարդու արտահայտամիջոցներն էին։ Բարձր ձայնով կանչեց ու ասեց. «Օրհնյալ ես դու կանանց մեջ, օրհնյալ է քո որովայնի պտուղը, այս ինչպես եղավ, որ իմ տիրոջս մայրը ինձ մոտ եկավ»։ Շատ ահարկու խոսքեր են, մենք երբեմն կարդում չենք մտածում, Եղիսաբեթը հետաքրքիր դավանություն է անում, ասում ես կինը, որ իր ազգականն էր, ես կինը, ես տիեզերքը ստեղծող, աշխարը ստեղծող Աստծո մայրն է։ Շատ հետաքրքիր դավանությունը, և ես դավանությունը մենք ամուր պիտի բռնենք։ Շարունակենք, որովհետև երբ քո բարևի ձայնը ականջիս հասավ, մանուկը որովայնիս մեջ խաղաց ուրախությունից, Երանի նրան, որ հավատացել է, քանզի պիտի կատարվեն այն բաները,
որոնք տիրոջից ասվեցին իրեն։ Այս պատգամը, որ հիմա այստեղ գրված է, երանի նրան, երանի քեզ, որովհետև Տերը ինչ խոստում տվեց, քո կյանքում իրողություն, իրականություն է դառնալու, և սա ստույգ մի իրողություն է։ Ուրեմն, երբ որ ես Աստվածաշունչը կարդում եմ, և այնտեղ խոստումներ կան, ես մտածում եմ, որ սրանք իմ կյանքում իրողություն, իրականություն են դառնալու, որովհետև ես վստահում եմ Աստծուն, ես նրան հավատացյալն եմ, ես Աստծո որդու Հիսուս Քրիստոսի արյամ գնված մեկն եմ։ Մարիամը ասաց, իմ անձս մեծացնում է Տերը, և իմ հոգիս ուրախանում իմ փրկիչ Աստծովս, որովհետև իր աղախնի խոնարհությանը նայեց, սրանից հետո բոլոր ազգերը ինձ երանություն պիտի տան։ Մենք մի քիչ հետո կքննարկենք այս դեպքը, սա տիեզերական մի դեպք էր։ Աշխարհում այսօր չկա մի ազգ, մի ցեղ, մի ժողովուրդ, որից ներկայացուցիչները Աստվածամորը երանի տված չլինեն։ Սա միշտ պետք է մենք հիշենք։ Հրեաներից էլ առաջինը երանի տվողներ եղան, հիշում եք, պատմեմ, ասեց, երբ որ Հիսուսը խոսեց, մի կին բարձր ձայնով աղաղակեց ու ասեց, երանի այն կրծքերին, որ քեզ կաթ են տվել, հիշեցիք, չի դա փրկինը։ Հիսուսը չասեց, աման, էդ ինչ ասիր, Հիսուսն ասեց, նաև երանի նրանց, ովքեր լսում են այս խոսքը ու իրենց կյանքի մեջ այն իգործ դնում։ Հլը մի հատ գնանք, տենանք ուր ենք հասնելու։ Հզորը ասում է, ինձ մեծամեծ բաներ արեց, նրա անունը Սուրբ է, նրա ողորմությունը իրենից վախեցողների վրա է ազգից մինչև ազգ, իր բազուկով զորություն ցույց տվեց, ցիրուսան արեց ամբարտավանները իրենց սրտի խորհրդով, զորավորները իրենց աթոռներից իջեցրեց, խոնարհներին բարձրացրեց, անոթիները բարիքներով լցրեց, հարուստները պարապ ճամփեց, օգնություն արեց իր Իսրայել ծառային, իր ողորմությունը միտքը բերելով, ինչպես ինքը խոսեցավ մեր հայրերին, Աբրահամին ու նրա սերնդին Հավիթյան։ Մարիամը նրա մոտ 3 ամիսի չափ մնաց ու իր տունը դարձավ։ Աստվածամայրը չի ասում պտի անի, ասում է արեց, ինչ արեց, բարձրերին գահերի վրա նստածներին խորտակեց, ցածրերին բարձացրեց, բայց ոնց որ այդպես չէր եղել։ Մի քիչ հետո կտեսնենք Հերոդեսը, որ այդ ժամանակ թագավոր էր, այո, հրամայեց, ասեց, գնացեք Բեթլեհեմ և ջարդեք այդ մանուկներին մինչև 2 տարի եղած։ Եվ Սուրբ ընտանիքը, Հովսեփը, Մարիամը և Հիսուսը ստիպված եղան տառապալից օրեր ապրել, իրենց տնից դուրս գալ և գնալ Եգիպտոս։ Եգիպտոսում ես շատ չեմ տեսել, ասում են 62 տեղ կա, որտեղ նրանք հանգրվանել են, և Աստված միշտ ասել է, դուս եկեք, հեսա գալու են։ Ուրեմն Հերոդեսի լրտեսները Եգիպտոսում փնտրում էին մանկանը, որ սպանեն։ Բայց Աստվածամայրը իր աղոթքում ասում է, արեցիր այս բաները, բայց կյանքում տեսնում ենք այդ բաները չեղած, ինչ էր Աստվածամոր ասացը։ Աստվածամայրն ասում էր, մի ուրիշ թագավորություն եկավ, և այս թագավորության առաջի պտուղը Աստվածածինը եղավ։ Դուք հիշեք այդ պահը, որ աշակերտները գնացել էին առևտուր անելու, հաց բերելու,
Եվ Սամարայից մեկին եկավ ջուր տանելու, հիշում ենք։ Եվ այս աշակերտները, որ հետ վերադարձան, ամենամեծ զարմանքը ինչն էր։ Զարմացան, ասում է, որ նա խոսում է կնոջ հետ։ Այդ ժամանակ կանանց հետ խոսելը տղամարդուն, նամանավանդ ռաբիներին, նամանավանդ վարդապետներին անվայելուց բան էր։ Որովհետև կանայք ընդհանրապես չեմ էլ ուզում ասեմ երկրորդ սորտ, ընդհանրապես մի ուրիշ բան էին։ Մենակ Քրիստոսով այս հավասարություն եղավ, որ այսօր բացասական երանգով քարոզվում է, որպես թե ուրիշ մի բան։ Ուրեմն Հիսուսը ոչ միայն բանի տեղ էր դնում կանանց, այլև խոսում էր։ Մենք այսօր շատ գիտենք, որ իրանգերների մեջ, մտերիմների մեջ երկու կին գոնե, մենք գիտենք Սամարացի կինը, այո, որ աշխարհի ամենամեծ քարոզիչներից մեկը դարձավ, եւ հիշում ենք Մարիամին ու Մարթային, որոնք նրա հետ շատ մտերիմ հարաբերությունների մեջ էին, այն աստիճան, որ Հիսուսը նրանց աղոթքը, բարեխոսական աղոթքը լսեց, և նրանց եղբորը մեռելներից հարություն տվեց։ Սքանչելի բան է։ Եվ դրա համար Սուրբ Պողոսը իր ուղերձներում ասում էր, այլևս տարբերություն չկա տղամարդու ու կնոջ մեջ։ Եվ նրանք, ովքեր այս տարբերությունը դնում են, շատ անխոհեմ քայլ են անում։ Հետաքրքիր, Աստվածամոր ես տոնի առիթով եկեղեցին մեզ ասում է, խնդրում եմ, ուշադիր կարդացեք նաև առակած 11-րդ գլուխը, մենք էլ կարդանք։ Արդարի պտուղը կենաց ծառ է, հոգիներ վաստակողը իմաստուն է։ Ես պիտի ասեմ, որ երկար ժամանակ այս տեղը չեմ հասկացել։ Սա ոնց որ հասկանանք մենակ հոգևոր իմաստով։ Արդարի պտուղը կյանքին վայելուջ աստծուն հաճելի գործերն են։ Բայց դե տես չի գրած։ Կարդանք նորից, լսեք։ Արդարի պտուղը կենաց ծառ է։ Հիշում եք կենաց ծառը որտեղ կար։ Ես երկու տեղ հիշում եմ լավ գրած էր, մեկը ծննդոցում, մեկը հայտնությունում։ Եվ ես չի ասում, արդարի պտուղը կենաց ծառի պտուղն է, ասում արդարի պտուղը հենց կենաց ծառն է, որը Քրիստոսը։ Ուրեմն այստեղ մենք մի հատ ճշմարտություն ենք սովորում մեր տիրոջ մոր մասին, որ Աստվածամայրը իր արգանդում կրում էր ոչ ավել, ոչ պակաս, քան կենաց ծառը, Հիսուսը։ Ամբողջ Ադամի ու Եվայի ողբերգությունը ինչ էր։ Կենաց ծառը և բարին ու չարը ճանաչելու ծառը երկուսն էլ Եդեմի մեջտեղում էին, չէ՞։ Աստված չեր ասել կենաց ծառից մի կերեք։ Աստված թույլ էր տվել, որ ուտեն։ Բայց բարին ու չարը ճանաչելու ծառը ժամանակավորապես արգելել էր։ Հիմա ինչ եղավ։ Այն, որ թույլատրելի էր, արհամարեցին։ Հաստունեն ինչ է դուրս գալի, որ Ադամն ու Եվան Քրիստոսը արհամարեցին, Քրիստոսը մերժեցին, և մեղ գործելուց հետո Աստված ասում է սրանց, վռնդեմ, որ չլինի թե ձեռքերը մեկնեն, այս կենաց ծառի պտղից ուտեն ու հավիտյան մնան։ Պատկերացրեք ինչ կներ, եթե Աստված մեզ չվռնդեր, մեղավոր մարդ, որ ունի հավիտենական կյանք։ Սա ամբողջովին տառապանք էր, սա դժողքի ծանր մի վիճակի պատկերն է։ Հաջորդը, որ մենք երբեմն միակերպ ենք հասկանում, դա Զաքարիայի 2-րդ գլխի 10 համարն է։ Ցնծա և ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ահա գալիս եմ և քո մեջ եմ բնակվելու։
Իրոք, որ սա հոգևոր վերցրած, Քրիստոսը մեր մեջ էլ է գալի բնակվի, Փառք Աստծո։ Եթե այս սենյակում, այս տարածքում կան մարդիկ, ովքեր չեն հավատում, որ Աստված իրանց մեջ է, անիմաստ քրիստոնյաներ են։ Դժբախտաբար այսօր մեր ժողովրդի մեծ մասը այս հավատքի պատկերը իրենց սրտի մեջ չունեն, բայց դե ուրիշ բան է գրած։ Քրիստոսը մեր մեջ ո՞նց է ապրում, հավատքով, չէ՞, բայց ստեղ ուրիշ բան է ասում, ասում են Սիոնի աղջիկ, մի օգու է ասում, գալու եմ ու քո մեջ բնակվեմ, մենք հավատում ենք, որ այս բնակությունը, այս ավետիսը, հրեշտակապետի տված ավետիսից հետո կատարվող իրադարձություններն են, մի իրողություն, որի արդյունքը այն էր, որ ամբողջ տիեզերքը արարող Աստվածը եկավ ու Աստվածամոր մեջ բնակվեց Փառք Տիրոջը։ Հայրերն ասում են, որ մեր եկեղեցու հայրերը, ընդհանրապես տիեզերական հայրերը, ասում են, սա անմեկնելի խորհուրդ է, անհասանելի, այսինքն մտքովդ ինչքան ուզում ես մտածի, բան չես հասկանա, մենք հավատքով ենք այս խորհուրդը ընդունում, որ Աստված եկավ և ծնունդ առավ Մարիամի արգանդի մեջ, հավիտենական Աստվածը ժամանակավոր մարդու մարմնի նմանությամբ մարմին հակավ Փառք Տիրոջը։ Ուրեմն ոչ թե պիտի մտածենք, որ Աստվածության մի մասն էր, ինչպես շատ աղանդավորներ են մտածում, Աստծո զորություններ են տեղ, հապա ինքը անձամբ Աստված իր ամբողջությամբ, իր ամբողջ լիությամբ բնակվեց Սուրբ Կույսի մեջ Փառք Աստծո։ Եվ տեսնում ենք, որ Աստված միշտ է մեծ բաներ անում, օրինակ Սաղմոսի մեջ ասում է, 126 Սաղմոսի մեջ ասում է, Տերը մեր համար մեծ բաներ արեց, և մենք ուրախացանք, վերադարձրեց Տերը մեր գերությունը, Աստված այսօր էլ պատրաստ է մեծամեծ բաներ անել մեզնից յուրաքանչյուրի սրտի մեջ, որպեսի մենք ազատվենք մեղքի գերությունից։ Հիշում եք հրեաները ինչեր էին վիճում Հիսուսի հետ, էդ ինչ ես ասում, դու մեզ ազատ կսարքես, կդարձնես մեզ ազատ, մենք բոլորս ազատ մարդիկ ենք, Հիսուսն ասեց, դու քիչ էլ ազատ չեք, ամեն մարդով մեղք է գործում, մեղքի ստրուկ է, մեղքի ծառա է, մեղքին ծախված է, մեղքին վաճառված, ուրեմն անհատի հիմնական գործոնը ինչ պիտի լինի քրիստոնյա դառնալուց հետո, որպեսի կարողանա այս մեղքի ճիրաններից ազատվել, մեղքի գերությունից ազատվել, որպեսի կարողանա ճշմարիտ, որպես ազատ զավակ Քրիստոսով ազատացյալ մեկը Աստծուն պաշտի, Աստծուն փառաբանի։ Հետաքրքիր է, որ Աստվածամոր այս աղոթքը շատ նման է հին ուխտում Աննայի աղոթքին։ Եվ այս աղոթքը ուխտի աղոթք էր։ Եվ այս ուխտի աղոթքը, երբ որ բոլոր մարդիկ սովորում էին, երեխա ժամանակվանից սրանց սովորեցնում էին այս Աննայի աղոթքը, բոլոր հրեաները այդ ժամանակ անգիր գիտեին։ Եվ սա շատ կարևոր էր ուխտի հասկացողությունը մեր մեջ։ Օրինակ, երբ որ մենք անկեղծ սրտով Աստծով աղաղակում ենք, Աստված մեր մեղքերը ներում է, Փառք Տիրոջը, բայց մենք ուխտի մեջ չենք հլը Աստծո հետ։ Եթե մկրտված ենք, մենք վերականգնում ենք այդ ապաշխարության միջոցով մկրտության ժամանակ մեր արած ուխտը։ Եթե մկրտված չենք, դրանից հետո գնում մկրտվում ենք, և այդպես մենք ուխտ ենք անում Աստծո հետ, հավիտենական ուխտ, և Աստված ինքը խոստացել է, որ այդ ուխտը, որ մենք անում ենք, իր կողմից անփոփոխ
Mösten Genakan u Havitenakane. Inches Banner Patmetzi. Naik inchasum Havirok, Jerekirot Sagmosum. Tiroch Vogormutsune, Irenis Bachetsov Neri Vrae, Nera Artarutsune, Vortineri, Vortineri Vrae. Nerans Vra, Ofker Pahumen Astazo Uchte, Hishumen Nera Patviran Nere. Und rank Igorz denum. Es nur mi banchi. Sagmoserkun Daviti Peranov Astvats meret khosume. Ev Astvats asume shat karevor e vor meng Astatsuts vakhenank. Esor meng sagas gone esteg um chanachume meng bolores vakhenum enk, bats Astatsuts che. Martkantsits enk shat vakhum. Enk vakhenum enk akhkatutyunits. Մենք վախենում ենք հիվանդությունից, մենք վախենում ենք տարբեր տեսակի վթարներից, տարբեր տեսակի անակնկալներից, բայց Սաղմոսի մեջ ուրիշ մի բան է ասում, ասում է շատ լավ կլինի, որ դուք Աստծուց վախենաք, մնացած վախերը մի կողմ շպրտեք, Աստծո վախը մեզ կատարելության ճամփակում է առաջնորդում. Կատարելության ճանապարհով առաջնորդվելու ընթանալու կերպը Աստծո վախը ունենալն է։ Երբ որ Աստված Սուրբ Հոգու բնորոշումներն է տալի, ասում է իմաստության հոգի, զորության հոգի, մի քանի տես բաներ ասում Աստծո վախի հոգի։ Եթե դուք գտնեք մի անկեղծ հավատացյալ, որը ձեզ կասի, որ ինքը Աստծուց չի վախենում, որովհետև հաշտվել է նրա հետ, այդ մարդուց շատ վախեցիք, վախենալու մարդ է, մեր մեջ միշտ պիտի թարմ կենթանի ողջ լինի Աստծո վախը, որը իմաստության սկիզբն է, այսպիսի մարդիկ զուրկ են Աստվածային իմաստությունից, նրանք հավատում են մի ավետարանի, որ իրենք են հնարել և այդ ավետարանը բնավ կապ չունի Հիսուս Քրիստոսի ավետարանի հետ։ Ուրեմն, երբ որ Աստվածամայրը պատմում է, որ կատարվեց զորավորները, պաշտոնավորները, գահի վրա նստողները ներքև շպրտվեցին, աղքատները, տնանքները բարձացան, խիստ բարձացան, Աստվածամայրը նկատի ունի, որ հոգևոր թագավորությունը սկսեց հրեշտակի ավետիսով, որովհետև ինքը մի պատմաբանների մի մաս ասում է 14 տարեկան, մի մաս ասում է 16, դե Հայաստանում շատ օրինավոր է հե 12 տարեկան աղջիկների ամուսնանալը, իմ տատին 12 տարեկան է հե ամուսնանա, 14 տարեկան, 16-ը արդեն շատ մեծ տարիք էր ամուսնանալու համար։ Հիմա մշակույթը մեր ընկալումները փոխվել են, բայց այդ ժամանակվա ընկալումներով սրանք լուրջ թվեր էին, և ես Աստվածամայրը տեսնում է, որ ես աշխարը տակնու վրա է եղել, ինչ էր տեսնում, որովհետև աշխարի ամենամեծ պատիվը իրա նման խեղճ ու կրակ արդար այդ աղջկան տրվեց, կենտրոնական տեղը Աստվածամայրը զբաղեցրեց, նույնիսկ Հերոդեսը մարդ ասում, ես ուր գնամ, այդ մոգերին ասում, հիշում եք ինչ էր ասում, դուք գնացեք երկրպագեք, ես հետո իմաց տվեք կգամ, ինչ է իմաց տան, են այ իմաց են տվել, քո գիտնականներն էլ ասել են, որ Հիսուսը իրոք պիտի ծնվի Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում։ Հիշում եք մի քանի տարի սրանից անցավ, ասեցին, աման ես Հիսուսը Նազարեթից է, չէ ինքը պտի Բեթլեհեմից լինի, է մոռացել էին,
30 տարվա մեջ մոռացել էին, որ Բեթլեհեմում էր ծնվել, իհարկե չէին մոռացել։ Իմ հայրս 80 քանի տարեկան էր, 60 տարի առաջվա կատարված դեպքերը հիշում էր, ճառերը մարդկանց լրիվ հիշում էր ու գրել է։ Արդեն երկու գիրք տպվել են, հիմա երրորդն է պատրաստում իր այդ գրվածներից։ Մեկը ասում էր, «Էս ինչ մարդու ճառը, չէ՞»։ Էս երկու բառը չեմ կարում հիշեմ։ Ես զարմացած լսում եմ իրեն։ Այրաս, մենք չենք հիշում, երեկ ինչ եք կերել, երեկում ենք տեսել, մենք չէ ասեց, այդ ճառը, այս բառը չեմ հիշում ինչ բառ էր։ Ինքը ուրիշ էր գրել, կասկածում էր, որ այդ ճիշտ բառն է, թե չէ։ Շատ անգամ մենք այս բաները կենտրոնացումներից խուսափում ենք, փախնում ենք և չենք կարողանում այս բանը ասել։ Ուրեմն Աստվածամայրը այս կյանքի իրողությունները ուրիշ տեսանկյունով նայեց։ Հլեն հիմա նայեք իր կյանքին։ Ամուսինը նշանածը իրա վերցնում է, փախնում են Եգիպտոս։ Ես մի տեղը տեսել եմ Կահիրեում, սենց այդ հսկա պրոսպեկտը, Պողոտա, Պողոտայի վրա տենց Աստվածամոր նկարն է, սլաքը ցույց է տալի, որ ներքև իջի։ Ներքև ես իջնում, գնում ճիշտ այդ 2000 տարվա առաջվա այդ փողոցը պահել են։ Եվ գնում ենք այդ խպտիների մի եկեղեցիա։ Ամենահետաքրքիր այդ եկեղեցին չէր, ինչքան այդ եկեղեցու տակ, այսպես տեղ էր, վանդակներով պատած, վրան այսպես բաներ էին դրել, որ հատուկ նյութ էր, որ այդտեղ որբոս բան չառաջանա։ Աստվածամայրը այդ Սուրբ ընտանիքը ըտեղել էր հանգստացել, պատը սպարվել, դրա վերև է այդ գրպտիների հսկա եկեղեցին էր սարքված։ Ինքը, պատկերացրեք, ինքը փախնում է այդ Հերոդեսի ձեռքից, ասում է, Աստված այս աշխարի հարցերը լուծել է, այդ ղեկավարները, այդ թագավորներին իջեցրել է, գցել է, իմ նման խեղճ ու կրակին բարձրացրել է, շատ է բարձրացրել։ Եվ ասում է, Աստված նրան անուն տվեց, որ վեր էր ամեն տեսակի անունից, անվանված թե այս աշխարհում և թե հավիտենականում։ Օրինակ, մենք շատ տարօրինակ հայացքներ ունենք, բայց երբ որ Աստվածամոր նման նայենք այս աշխարհին, մեր բարդույթները պարզ, հստակ բաներ կդարձնեն։ Աստված այս հարցերը լուծել է սիրելիներ։ Մնում է մենք սրտով անկեղծ հավատքով մոտենանք և այս լուծված հարցերի խոստումները առնենք։ Հիշում եք, որ հետ եկան։ Նրանց եղբայրը Արքեգայոսն էր թագավորը, նրա տղան Հերոդեսի, և ես վերջերս այդ պատմական փաստաթուղթը, որ կարդացի, շատ վախեցա։ Ես Հերոդեսը մտածել է, որ ինքը մեռնի, ոչ ոք չի լացի իր մահվան առիթով։ Ես նոր էի դարձել եկել, Բելգիայի թագավորը մահացավ, չեմ գիտեք թե չէ, ամբողջ ժողովուրդը ամիսներ շարունակ լացում են, հեկեկալով այդ մարդու համար լացել են, հը՞, ամբողջ իրա ռոճիկը տալիս էր 700 որբերի, որոնց իրա երեխեքն էր համարում։ Աշխարհում միշտ եղել են լավ մարդիկ հարուստների, պաշտոնավորների մեջ, եղել են վատ մարդիկ հարուստների և պաշտոնավորների մեջ, եղել են լավ մարդիկ աղքատների, հա, չունևորների մեջ, և աղքատների չունևորների մեջ եղել են ամբարտավան մարդիկ, որոնց հետ չես էլ կարող խոսես։ Մի դեպ պատմեմ, որ կյանքիս ենց շատ բաներ եմ մոռացել, նանանտես հիվանդությունից, հետո չեմ էլ կարող հիշեմ որոշ բաներ։ Մի օր գնացինք Իջևանում, երկրաշարժից հետո Սարգաս տուն էր, 4-րդ հարկ վարձացանք, ոնց բացատրեմ, անկեղծ ասեմ, հատակը հող էր, առաստաղը հող, ոնց էին հող սարքը, չգիտեմ,
Kasachner in Sarke, Tuna. Vater, Schumann von Zerala, Zach zu reden. Et Verevens, Verevi, Van Ejevani Schenke. Beiz, Duk den Eik et Dank Makrizen. Et hat da gemakras, makras, makras. Et in Spalpalaner et Hove, en kann laver makre, Tantele. Es Schumann assets. Aman aset sırank poğ çunem, sırank ol poğ unenan, ez tunuk sarken. Menk poğ da vetsink ban, tunu hens sarket, savaget, amusin etnets, aşkat aset martir. Ez ahçik naset, ay hima yez kamusnanam, yez amaçımey vorinz kayin et tanits harstameyin. Miyor genatsink, ez hişoğutsun neresemiz ez patma. Yat ahkat martutum, yot erekha oner vetser çem işin. Mi erekhen, ororotzi meç. Es hürer eyink darem, or nayen, tuna lırrih birgit. Vonc asem iş sevi kert, ayn yerevakayli kert. Et erekhen vor ororotzi meçer tsekhoter. Արծրերը եղողներին ցածրացնի, ցածը եղողներին խիստ բարձրացնի։ Ես այսօր ուզում եմ ամեն մեկս մտածենք, մենք ինչ վիճակի մեջ ենք։ Շատ կարևոր է, որ մենք այս եզրակացությունները, որ անում ենք, կարողանանք անկեղծ սրտով այս բաները մտածենք։ Իմ անձս մեծացնում է Տերը։ Շատ կարևոր է այս աղոթքի հենց սկիզբը։ Եկեք ասում է բարձրացնենք, մեծացնենք Տիրոջ անունը, Համիթյան օրդյալ մեր Աստծո անունը։ Այսօր ես ուզեմ թե չուզեմ, իմ վրա վերցրել եմ քրիստոնյա անունը, արդյոք ես մեծացնում եմ Տիրոջ անունը, իմ գործերը վկայում են, որ ես Աստծո զավակ եմ, իմ գործերը վկայում են, թե ես ճիշտ ճանապարհի մեջ եմ, այսօր մենք ազգովի վերցրել ենք Տիրոջ անունը, մենք անունով քրիստոնյա ենք, նայում ենք Իսլամի աղոթքի պահերը, սաղ տղամարդիկ աղոթք են անում, նայում ենք մեր եկեղեցիները 3-4-5% հազիվ տղամարդ ճարվի։ Ես է մեր հավատքը, ինչ հատ տեսնում Աստված, շուստրի ջոգող հայեր, իրար կծող հայեր, են է Ռուսաստան, մեծ մասը գնում հայերի մոտ են աշխատում, խապում փողերը չեն տալի։ Սա է մեր ապրած քրիստոնեությունը։ Մենք ցանկացած պահի հարմար մի սուտ կհնարենք ու Աստծո անունը կապականենք մեր կյանքով փոխանակ վկայելով։ Ինչ է մեր ուզածը այս կյանքից։ Ես կինոր նայել շատ էի սիրեմ, ես հեռուստացույցով չէլ, էկրանի վրա գնում նայում էի, որ անենց էի տարվել այս կինոյով, այդ ապրում էլի, լացում էինք բան, ամբողջ երորդ մաս գիտեք, մի հատ հերոս հանգարդ հիվանդ էր, սաղ ժուրդը լացում էին։ Այդ ժամանակ տես մարդասպանություն բան քիչ կար։ Մեկ էր գրեց ֆիլմի վերջը, կանեց ֆիլմը։ Վայ արա, սաղ սուտ էր, հիմա մենք մի օր վարակույրը փակվելու է, ու մենք տեսնելու ենք, որ ես ամբողջ կյանքը մեր ապրած
Kutsch Tatar Kapelzuner. Meng Astazo het Uchtenkare. Hisusi Arjuna Havitenakan Uchte. Wurmeng Areleng Astazon Park Bereluhamar. Teremeset Uchtin Havatarim Manalu. Evet Uchti Patviran Nerov. Orenk Nerov und Tanalu Shenor Quartevi. Amen Martwur Magartuzan Uchte Hishuma. Դարձյա գալի ապաշխարումա, անկեղծ կանչումա աստծո անունը, ամեն մարդ կարող է փրկվել, բայց միշտ պիտի հիշի, որ ինքը աստծո առջև ուխտի արել հրաժարվի սատանայի պիղծ գործերից, չարություններից, ոտնձգություններից, նրան տեղ չտա իր կյանքում. Ես դեծ Տարիքով մարդ եմ, արդեն շատ վիծեմ, մի օր մեր քույրերից մեկը ինձ կանչեց, թե վատ բան են անում ծնողներս ես կոմենքով, ասի ինչ են արել, Բալա ջան, մի հատ տղու եմ սիրեմ, չեն ուզում ամուսնանան բան, ասի հորն ու մորդ հարցրեն ես, թե ի՞նչ եք ուզում, շաղջուկ զարմացած ինձ ունեն, զարմացած, ասում ա չեմ հարցրել. Ասի լավ չեն ուզում, մի բան պտի ասեն, չէ որ խիչ են ուզում, բա դու չես հարցրել, չէ ասեց. Ես ուրիշ բան մտածեցի, մեր ուղեղները աղտահարված են սատանայի զորությունով, ու չեք կարող մտածեք, լավ այլ ծնողները չի, մեր հարևանի ծնողներն են, բա չզրուցես հետը, չհարցնես, կռիվ անես, գնաս մի հատ անծանոթ մարդու պատմես քո ծնողների դաժանությունը, չէ, բայց խիչ են ուզում հարցրել ես, կարող ա գտնվել, որ դու հլը տհաս ես ամուսնանալու համար, լուրջ հարցը, ես կինոները նայելով ամուսնանալ եմ ես, կարա քայքայի, բայց աստվածամայրը փոքր երեխա լինելով, ասմ այս ինչ պատի վարեց տերը ինձ, ես իմ անձովս նրան պտի մեծացնեմ, փառավորեմ, և աշխարում գիտեք, առաջի հրաշքը Մարիամի հավատքով եղավ, են էլ ինչ հրաշք, գինին բազմացավ, են էլ ինչ գինի, սեղանապետը ասում է խմեց այդ գինին ու ասեց, հայ մարդ ես ինչ ես արել, ամեն մարդ լավ գինին, նախ սկզբիցը տալի, հետո վատարագույնը, դու ամենը լավ գինին, իսկական գինին պահել ես, ինչ հետաքրքիր, և ես հրաշկը աստվածամոր հրամանով էրավ, բայց այդ հրամանի մեջ մի հրահանք կա մեզնից բոլորին, աստվածամայրն ասում է Հիսուսը ինչ ասի արեք, ասարակ հրամանա, բայց այսօր ինձ ու քեզ ասում, ասմա դուք հրաշքներ կտեսնեք, դուք զորություններ կտեսնեք շարժվող, դուք մեծ բաներ կտեսնեք, եթե Հիսուսի ասացները անեք, Տերը մեզ Քրիստոսի ասացներով շարժվելու շնորհք և ողորմություն իջացնի։ Իմ սրդի փափագը ի՞նչ է, քարոզը որ պատրաստել եմ, որ մենք շիտակ ճամփով պարզերես Աստծո մոտ գնանք, մեկ էլ տեսար, մի վարկյան հետո մեկն ու մեկը չկա, կանտել աստո դատաստանին, աստված ինձ ասելու այդ տղը, այդ ինչ մեծ-մեծ բաներ է իր քարոզում, այդ ինչ լավ քարոզ էր, այդ ինչ ճիշտ բաներ է իր ասում, բադուխի չէ իր անում, ինչ պտե ասենք, Տերը թող մեզ անկեղծ ողորմությամբ իր երկարի իր ձեռքը, և մեզ դարձի գալու բժշկություն գտնելու շնորհք տանի, ամեն։